ինչ-ի ընդհանուր գլոբալ եվրամիություն ռուսաստան կապերի խզման ուղված քայլեր ու ես շատ մասնագետների ես ամենի թիկունքում կանգնած եմ Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի։ Եվրոպան փորձեց ռուսաստանին դուրս բերել այդ շուկայից եւ հանգեցեց նա որ Եվրոպայում եթե անցյալ տարի ռուսները գազը վաճառում են $350, $450, ապա այս տարվա մեջ այդ գազի միջին գինը տարվա ընթացքում հասավ $1,500-$2,000։ Սկսենք Հայաստանի էներգետիկ ոլորտը այս բան շատ վատ վիճակում է, մի ամասը։ Եթե մենք էլեկտրոէներգիա չարտահանենք, ապա համակարգը կփլուզվի։